Բարիերիք ու հեռուստադիտող բարեկամներ, եթերում գիր հեռուստացրագիրն է, այս երեկո ուզում եմ ձեզ սիրով ներկայացնել մի լավ արվեստագետի, Հայաստանի Հանրապետության վաստակավոր գեղանկարիչ Խաչատուր Ազյան։ Պարոն Ազյան, քիչ առաջ ես հեռուստադիտողին ասացի, որ դուք Հայաստանի Հանրապետության վաստակավոր գեղանկարիչ եք։ Միայն այդքանն եմ ասել, ուրիշ էլ ինչ պիտի ասեի։ Դե գեղանկարիչ եմ մասնակցությամբ, Հայաստանի Նկարիչների Միության քարտուղարն եմ, ձեր խոնարհ-ծառան նաև պրոֆեսոր է։ Այո, և Գեղարվեստաթատերական ինստիտուտի դեկանը։ Էի, հիմա չեմ աշխատում, միայն Նկարիչների Միությունում եմ քարտուղար, որպեսզի մի քիչ շատ ժամանակ ունենամ ստեղծագործելու։ Ես որքան հասկացա, ձեր անհատական առաջին ցուցահանդեսն է Արցախում։ Այո։ Չաշված Մարտակերտում ինչ որ է։ Դա փոքրիկ բան է, հա, այդպես։ Սա մեծ քանակությամ, այո, առաջին ցուցահանդեսը Արցախում։ Բայց դուք բավականին ցուցահանդեսներ եք ունեցել նաև աշխարհի տարբեր պետություններում։ Ֆրանսիայում, Ֆիլադելֆիայում, ԱՄՆ-ում ունեցել եմ, Լիբանանում եմ ունեցել, Ռուսաստանում, Մոսկվայում, կան, այդպեսի կան, բայց Երևանում ունեցա նախանցած տարի, ամենամեծ ցուցահանդեսս այնտեղ էր, շատ հաջող անցավ, և այդ ցուցահանդեսի, այս բոլոր աշխատանքները այստեղի, այդ ցուցահանդեսի ցուցադրվեցին, նրանց մի մասն է։ Պարոն Ազյան, ես ցուցահանդեսի բացման ժամանակ տեսա նկարները, յուրատեսակ զգացողություն կար մեջս, օրինակ այս կտավ, Խայանի երազը, իմ ընկալում այնպիսին է, որ ասենք պուանտելիստական ստիլով արված բան է սա, որի մեջ պարզապես հրաշտ է ինձ համար այն առումով, որ ես կուզենայի Խայանի տեղը ես լինեի, այս երազը իմ երազը լինել։ Ձեր նկարները դիտելիս այն տպավորությունը ունենում, որ յուրաքանչյուր նկար կարծես թե ունի իր հեռավոր նմանությունը տարբեր ոճերի, տարբեր հեղինակների ստեղծագործությունների հետ, բայց հետաքրքիրն այն է, որ դուք այդ ամենը կարողացել եք մի տեսակ նորովի մատուցել, ըստ այդմ էլ մարդու մեջ բավականին հետաքրքիր լիցքեր են առաջանում ձեր նկարները դիտելիս, և ունենում ես այն տպավորությունը, որ աշխարհում կան գեղանկարիչներ, ովքեր փորձում են գեղանկարչական աշխարհը փոխել, մի տեսակ հեղափոխականներ են, իսկ դուք ի տարբերություն այդ գեղանկարիչների ձգտում եք կարծես թե աշխարհի դառնությունը փոքրինչ պակասի դառնություն։ Ճիշտ եք զգացել։ Ձեր նկարներից ես այն տպավորություն ունեմ, որ դուք բնավորությամբ մեղ մարդ եք, ռոմանտիկ եք էությամբ, գուցե ես իրավացի չեմ։ Մեղմ եմ, հաճախ բռնկվում եմ, շատ ռոմանտիկ եմ, հաճախ բռնկվում եմ իհարկե։ Այն վերջին նկարը մի տեսակ ինձ հիշեցնում է Ռեմբրանտի Սուսանան և ծերունիները նկարին, թեպետ նորից կրկնեմ, այս նկարից ես բոլորովին այլ լիցքեր եմ ստանում։ Վերնագիրն էլ մոտ է, վերնագիրը կոչվում է ես նկատեցիք է, այսինքն հեղինակը կամ դուք, նայողը, դիտողը։ Այն նկարը ես շատ հավանեցի։ Մուքը։ Չէ, մյուսը, Ռեմբրանտի ինքնադիմանկար Սասկիայի հետ։ Իմիջալուց Ռեմբրանտից եմ մի քիչ վարակվել։ Թվում է, թե Ռեմբրանտի ազդեցությունը կա, բայց Ռեմբրանտի բոլորովին ուրիշ է ասելիքը ձեր նկարումի անգամ ուրիշ։ Այո, այսօրվա է, էլի։ Միայն տղամարդու այդ կեցվածքը արդեն բավականին բան է ասում։ Սա է իմ պոեզիան։ Իսկ հնարավոր է, որ ասենք Սևակ լինի, Տերյան լինի կամ եկ ուրիշ պոետ, նրանց բանաստեղծությունները կարդալով ստանաք այնպիսի լիցքեր, որից փորձեք ստեղծել նկար։ Իմ արքան Իսահակյանն է, իմ արքաներից մեկը Չարենցն է, Սևակն է, Շիրազն է վերջին հաշվով, և շատերը ես հուզվում եմ, բայց ես չունեմ տաղանդ գրելու։ Իսկ նրանց ստեղծագործություններից
ստացած լիցքերից գտավ ստեղծվել է։ Ստեղծվել է, թեկուս Խայամի երազը հենց Խայամել եմ շատ սիրում, ընդհանրապես պարսկական պոեզիա եմ սիրում, Եսենին եմ սիրում, շատերին եմ, Ախմատովա եմ սիրում, այնտեղ տեսնում եք մեծ, Աննա Ախմատովան է, ռուս պոեզիա էլ կա բարձր կարգի, չգիտեմ ինչու, դա իհարկե ես հորինել եմ, բայց մեջս կար այդ Ախմատովայի այդ վեհությունը, ասեմ, ինչ ասեմ, այդպես, կան այդպիսի, գործեր կա, որ այստեղ չի, արել եմ, կան։ Ցուցահանդեսի բացման ժամանակ, երբ դուք ելույթ ունեցաք, չասացիք, որ նաև ձեր հայրը գեղանկարիչ է։ Այո, այո։ Անկեղծ ասած, ես ծանոթ չեմ ձեր հոր գեղանկարչական աշխատանքներին, բայց տեսնելով ձեր այս ցուցահանդեսը, պատկերացնում եմ, թե մոտարապես ինչպիսի նկարիչ էր նա։ Ես կարող եմ ենթադրել, որ ձեր առաջին ուսուցիչը եղել է հենց ձեր հայրը։ Այո, չնայած երբեք ինքը ինձ նույնիսկ մատից սրել չի սովորեցրել։ Ինչու՞։ Որպեսզի ես սովորեմ ինքս։ Ես ինքս իմ ուժով գնացել եմ Թերլեմեզյանի ուսումնարան 15 տարեկան էի, ինքս իմ ուժով ընդունվել եմ, ոչ ոք չգիտեր ես ով եմ, հետո իմացան, որ Այսինչյանի տղան է, գերազանց ավարտել եմ, հետո ինստիտուտը, հայրս հետո սկսեց պարծենալ։ Բայց հուզվում եմ մի քիչ, բայց ես այսօր հասկացա, որ ինքը ինձ դաստիարակել է դրանով, ոչ թե ինձ սովորեցրել է ինչպես են նկարում, պիտի կյանքով սովորես, բայց դա դաստիարակություն էր արդեն, ինքը ինձ այդպես դաստիարակություն։ Հայկական գեղանկարչության մեջ կան գեղանկարիչների ընտանիքներ, ինչպիսին ասենք Բաշբեուկ Մելիքյանն է, ինչպիսին ասենք Կալենցների ընտանիքն է, մենք կարող ենք ասել Ազիզյանների նկարիչների ընտանիք։ Հայրս առաջինն էր, ես, կինս միացավ հետագայում։ Եվ թողովին, հա։ Ոչ, աղջիկս էլ է նկարչուհի, բժիշկ է մասնագիտությամբ, բայց փոքրուց նկարել է, հաճախել է ընկերական բանով ուսումնարան, ինստիտուտ, միության անդամ է դարձել, էլի իրեն ուժերով ես չեմ խանգարել, բայց պրոֆեսիայով մասնագիտությամբ բժիշկ է, նա տղաս է նկարում, մասնագիտությամբ աշխարհագրագետ է, թորնիկս այ Արմինեն, 21 տարեկան է, սովորում է 4-րդ կուրսում Թատերական ինստիտուտի, բեմանկարչության բաժինը, իսկ փոքրիկ թորնիկս 13 տարեկան է, դե դպրոց է գնում, բայց ամբողջ օրը դասերի հետ պետք է նկարի, գոհ եմ, շարունակվում է։ Գեղանկարչության պատմության մեջ կան օրինակներ, երբ ասենք, Հորացիո Ջենտիլեսկի օրինակը բերեմ, երբ Արտեմիսյան նրա դուստրը լինելով այդքան տաղանդավոր նկարիչ, միշտ հոր ստվերի տակ էր մնում, որովհետև հայրը ավելի հայտնի նկարիչ էր։ Հիմա ձեր գերդաստանի այդքան նկարիչները մնում են ձեր ստվերի տակ, թե իրենք կարողացել են դուրս գալ այդ ստվերից։ Ճիշտն ասած, որ մասնագիտությամբ այլ մասնագետներ, տղաս եւ աղջիկս հիմնականում, չասեմ ստվերի տակ, նրանք քիչ են կարողանում զբաղվել նկարչությամբ, որովհետև ժամանակ չի ներում, աշխատում են իրենց մասնագիտությամբ, դրա համար չասեմ զիջում են, քիչ հետ են, իհարկե այդպես էլ պիտի, ես ամբողջությամբ տրված եմ դրան։ Իսկ դուք վատ չեք զգում ձեզ, որ իրենք չեն գալիս ձեզ անցնում։ Գիտեք ինչու վատ չեմ զգում, որովհետև օրինակ աղջիկս, նա ճանաչված բժշկուհի է արդեն Երևանում, արդեն լավ է, թող նկարը իրեն համար, ինձ թվում է դա նույնպես կարևոր է, որ իր մասնագիտությամբ ինքը ավելի առաջին մասնագիտությամբ, այո, թող ձերքի հետ այսպես ասած նկարի նաև, որտև եթե տրվի նկարչությանը, պետք է շատ բան մի կողմ դնի, իսկ ինքը չի կարող, նա լուրջ բժիշկ է, վերջերս Ամերիկա հրավիրեցին կոնֆերանսի, արյունաբան է ինքը, կարևոր գեմատոլոգ են ասում, հա, այդպես, ես տղաս էլ
էլի կարևոր կարմիր խաչում է աշխատում, ոչ բժշկական։ Ուրախ եմ ես, հպարտ եմ իմ զավակներով, թոռնիկներով։ Այսինքն երջանիկ մարդ է։ Ինձ թվում է։ Իսկ երջանիկ մարդը, սովորաբար գեղանկարիչները աշխարհից դժգոհ մարդիկ են, արվեստի մարդիկ սովորաբար այդպես են լինում, դժգոհ են լինում։ Իսկ երջանիկ մարդը չունի ներքին անհարմարվետություն, դիսկոմֆորտ իրականության հետ, դա չի խանգարում ստեղծագործելու։ Կոնկրետ ինձ չի խանգարում, ինչու ասեմ։ Ես իհարկե տեղյակ եմ աշխարհում ինչ է կատարվում Հայաստանում եւ ամենուր։ Իհարկե տեսնում եմ լավը վատը ներսում դրսում, բայց ես ինձ որ հարցնում են ով է ամենակարևորը, դե հայերի մոտ մայրը, հայրը, չէ՞, ծնողն է։ Ես այդպես չեմ ասում, ես ասում հայրենիքը։ Առաջի տեղում հայրենիքն է, հետո ընտանիքը, հետո եւ այլ զավակները, առաջի տեղում հայրենիքն է, այդ հավատն է ինձ պահում միգուցե։ Լինելով բազմազբաղ մարդ, պաստորեն, հիմա եք մի քիչ ազատվել, բայց ամբողջ կյանքի ընթացքում բավականին պաշտոններ եք զբաղեցրել, որ ժամերին եք կարողացել նկարել։ Տարբեր։ Գիշերվա մեկին, առավոտ ժամը 6-ից, ամբողջ օրը, տարբեր, այդպիսի ռեժիմ չունեմ, դա լինում է, որ 10 օր, 20 օր չեմ նկարում, այդպես պետք է լինի, դա դաս չի, որ նստես ամենօրյա դասը տանես։ Նկարիչը պետք է կարող է մի օր 24 ժամ նկարեմ, չզգամ, որ նկարել եմ։ Աբստրակցիոնիստ կար 19-20-րդ դարում, Պիտ Մոնդրիանը, հոլանդացի։ Հանճարեղ նկարիչ է, ասելիք ունի։ Կարևոր ասելիք ունի։ Իհարկե, նրա ուղղահայաց և հորիզոնական պատկերները բոլորը դրա վրա, այսինքն խաչի վրա է գնում, նա մեծ հավատացյալ է եղել։ Դա դնենք մի կողմ նույնիսկ, իր ճաշակը, որ ունի, էլ պրոֆեսիոնալ նկարիչը, երբ որ դիտում է այդպիսի աշխատանքներ, ինքը զգում է, դա մեծ նկարիչ է, թե չէ։ Այնպես որ ոչ ոք չի կարող խաբել պրոֆեսիոնալ նկարիչին, որ սա է այսօր, բան, այսօր ամենալավն է, ոնց որ երեք։ Իհարկե, ռեալիստական է, թե ինչ կապ ունի։ Ամեն իզմի մեջ լավն է, ճշմարիտը, ճիշտ է, ասելիքը։ Եվ պոեզիան, երաժշտությունը, ամեն ինչները այդպես են, ճարտարապետությունը ասելիք պիտի լինի, չէ՞։ Անշուշտ։ Թամանյանի ճարտարապետական աշխատանքները նայում ենք, հրճվում ենք, չէ՞։ Բոլորը չհասկացողն էլ հրճվում է, չէ՞։ Տարբեր ոճերի նկարներ են։ Կա։ Իսկ մարդը միշտ նույն տրամադրությամբ է լինում, մարդու հոգեվիճակը նույնն է լինում, չէ՞։ Տարբեր է լինում, բնականաբար տարբեր պետք է լինի, բայց կարևորն է, թե այս դրախտում դու քեզ զգաս դրախտում, թե ինչպես է արվել դա, ինչ ստիլի մեջ, դա էական չի, կարևորը կա է տրամադրությունը։ Այդպես է կոնկրետ ես այդպես եմ զգացել, ուզեցել անել։ Եվ կա է տրամադրությունը, ես տեսնում եմ, դա անցնում է։ Եթե մի սխալ եմ թույլ տվեմ միայն, եթե կարելի է ասել։ Խնդիր չկա, մի սխալ էլ ուրիշ նկարի մեջ կա, ես կասեմ։ Ինչ դրախտ առանց, երբ որ կանայք կան, առանց տղամարդու։ Այո։ Սա ուղղակի կին նկարեցի, այստեղ ձիու վրա տղամարդ լիներ։ Բայց միևնույն է, երբ որ նկարը նայում է տղամարդը, ասում է իսկապես դրախտ է, ես մտնեմ այնտեղ։ Ինչ խոսքը։ Բայց գեղեցիկ է արված, պիտի ասեմ, լավ է արված, մոտիկից ինքը այդքան չի ընկալելի, որքան հեռվից է նայում։ Հա, իհարկե։ Ինքը հեռվից կանչում է, այդպես պիտի լինի, հեռվից։ Այնտեղ մի նկար կա, կոչում է Լքված գյուղ, փոքրիկ աշխարհ։ Ես կուզենայի, որ նա լիներ գյուղի վերջին բնակիչը։ Անվանումը։ Այո, անվանումը։ Ճիշտ եք նկատել։ Որովհետև այնտեղ մարդ կա։ Այո, այո, ճիշտ եք նկատել։ Այդ դա եմ ուզեցի ասեմ, վերնագիրը մի քիչ այլ է ստացվել, այսինքն գյուղի վերջին բնակիչ։ Հա, որտեվ կար մի բնակիչ։ Այո, հետևաբար Լքված չի։ Լքված չի։ Հետո եթե Լքված լինի, այնտեղ տանիքները, բանը, ամեն ինչ կոտրտված չի։ Այո, բաները չկա։ Ճիշտ եք։ Վերնագիրը խնդրում եմ փոխեմ։
Գյուղի վերջի բնակիչ։ Ճիշտ է, ճիշտ է։ Եվ ինքը շատ, բայց դիտի ասեմ, լավն է։ Հա, լավ աշխատանք։ Մի քանի շերտ եմ արել, մինչև Հագենա, մի փոքր լուսս դարբասից ներս բացել, մի փոքր ընտեղը, լուս ուստեղ իրեն վրա, լավ աշխատանքը ես հավանում եմ, ուղղակի լակ եմ օգտագործել, տեխնիկական բան եմ ասում, ամեն տեղ լավ չի դիտում, փայլում եմ, բայց այստեղ լավ է դիտում։ Պաստորեն, իմ ինտուիցիան ինչ չի խապում, եթե դուք էլ եք հավանում ես նկարը, ես էլ նույնը ասում։ Ես ասաց հավանում եմ, գունային, հատկապես գունային կոլորիտը գեղանկարչական է ստացվել, հավանում եմ, ավելի, քիչ թե շատ ավելի ակտիվ էր սկզբից, բայց մի քանի շերտ անընդհատ անելով զգացի, որ այսպես ճիշտ է, երևի, միգուցե։ Երեք բացման ժամանակ նաև բարձրաձայնվեց տեսակետ, որ նաև լինելով հայ գեղանկարիչ, վաստակավոր նկարիչ, ցանկալի է, որ դուք անդրադարձ կատարեք արցախյան պատերազմի, միջավայրի և այլ և այլ։ Անկեղծ ասեմ, ես չեմ գտնում, որ դրա անհրաժեշտությունը կա ձեր նկարչության մեջ, որովհետև ձեր աշխարհը ուրիշ է, վերջին հաշվում Մարտիրոս Սարյանը ծաղիկներ էր նկարում կռվի ժամանակ, հաղթանակին նվիրում, այո, ծաղիկով նա իր լուման ներդրեց այդ պատերազմին, այդպես ասեմ, պարտադիր չի զենքը ձերքին զինվոր նկարել էլ հայրենասեր լինելու համար, հանկարծ ուզում եմ իմանալ, դուք կարող ա։ Նույնիսկ մեր կանանց, որ նկարում եմ, այդ մեր զինվորի, նաև զինվորիննա դա։ Իհարկե։ Զինվորը միայն պտի սաչել լի, պտի մեջնել լինի, բայց ես ունեմ աշխատանք, որը Շուշիում է գտնվում։ Շի պատկերասրահում, թանգարանում։ Հովիկի, Գասպարյան Հովիկին հին շենք կա, ես նվիրել եմ դա, իրենց դրել եմ մեքենա ու վարորդին գումարը տվել եմ, ասում տարեք կտակ Հովիկին, Շուշիի ազատագրման հերոսներին եմ նկարել, ու ընտրել եմ սիմվոլիկ մոտ 50-60 հոգու պորտրետային մեծ կտավ է, ընտեղ կա մեր Սրբազանը, Արցախի, ընտեղ կա, ովքեր կրվել են։ Հասկացա։ Եվ զոհվածներ կան, և ողջեր կան, մի խոսքով կոմանդոսը կա, և այլը, բայց որպես գեղանկարչական աշխատանք թույլ է, ավելի փաստագրական նկարը։ Այո, դե ես դրա համար էլ ասում եմ, անդրադարձ պետք չի, որովհետև միշտ ես համոզում եմ իմ զրուցակցին, երբ առիթը լինում է, արվեստագետը չպիտի իրադարձությունների տուրք տա, իրադարձությունը ինքը այդ պահին է շատ ակտուալ, բայց հետո ինքը ժամկետանց է լինում։ Նույնը ձեր ասաց Սարյանի մեծ նատյուրմորտն է, որը 45 տվի հաղթանակին և այլ։ Իմիջալուց ես ունեմ նաև թեման Արցախյան չի, բայց ամբողջ հայ ժողովրդի պայքարին է նվիրված և հենց այդ նույն Արցախն է, ես մի մեծ կտավ ունեմ, պիտի բերեի, բայց մեքենայի մեջ չէր տեղավորվում, Սասունցի Դավթի կռիվն է Մելիքի հետ, դա ամեն ինչ է, չէ, դա այսօրվա պայքարն է մեր, երեկվա, վաղվա, և ես պիտի դա շարունակեմ, երևի եռանկար կամ հինգ նկար լինի Դավթի թեմաներով, որը էլի վերաբերում է մեր պայքարին ընդհանրապես, և պարտադիր չի նկարիչը կատարի հենց պատերազմական այդ… Չէ, իհարկե չէ, Բելարուս նկարիչ կա, գեղանկարիչ, Միխայիլ Սավիցկի,
Սավիճկի հայտնի իհարկը։ Այ ժողովրդականը կա։ Իհարկը։ Ունի մի շարք պատերազմական թեմայով։ Եվ մայր է նստած, ասենք, կամ ինչ-որ sense։ Չէ, բանի համակենտրոնացման ճամբարների նվիրված այդպիսի մի շարք ունի։ Եվ այնտեղ նկարել է, թե ինչպես են աղջիկներին գնդակարում մերկ, ինչպես են այրում եւ այլ եւ այլ։ Դա ինձ չի ոգևորում։ Ասեմ ինչ, որովհետև ինքը գույնը գեղեցկություն է, գեղեցիկ է, գեղեցիկ է, բայց դու նկարում ես մահ, ինչպես կարող է մահը լինել գեղեցիկ։ Այլ բառով ասեմ ավելի, կներեք, պատմել այդ իրադարձությունը պետք չի նկարիչը, պետք է սիմվոլիկ ձևով մոտենա դրան։ Միանշանակ, պատմել դրա համար կան այդպիսի նկարիչներ, որոնք ունեցել են շնոր, ձերքի շնոր, վարպետ են, բայց տրամաբանության ասելիքի իմաստով հետ են ընկել։ Եվ հենց դա է, ոչ թե պիտի նկարիչը նկարի այդ գործողությունը։ Այո, այո, չպիտի պատմի։ Իհարկե, պիտի չպատմի։ Ռուսները լավ բառ ունեն, լիտերատուր չին ասում։ Այո, դա պիտի չլինի։ Ներկայացնելա։ Իհարկե, իհարկե, շարունակես ապրել այդ նկարի հետ։ Այ դա ամենակարևոր կետերից մեկը շոշափեցիք, եւ ոչ միայն ես եմ այդպես մտածում, մեծ մասամբ այդպես են ռուս նկարչության մեջ մի քիչ կա դա։ Կա, Դեյնեկայի մոտ կա։ Կա, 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 կա։ Կա։ Դրա համար նկարը պետք է միևնույն է, ինչքան էլ պարզ լինի, միևնույն է պետք է իր մեջ խորհրդավորություն պահի, որպեսզի հաջորդ անգամ էլ ցանկանանք նայել։ Եթե պատմես ես ամեն ինչը, էլ մարդը երկրորդ անգամ չի ուզենալու նայել։ Խորհրդավորություն պիտի լինի։ Նա պիտի գա, ասի, տեսնեմ ես նկարիչը, վայ, նոր ինչ արե։ Են որ ասում է, վայ արա, ես ինչ լավ է, ես բանը թրում։ Կամ ինչու անցած անգամ ես սա չեմ նկատել, այ հիմա նկատեցի։ Այդ խորհրդավորությունը պետք է ունենա։ Հետո կարելի է վերջին հաշվով մի մերկին նկարել, բայց պատմել այդ տվյալ պատերազմի մասին։ Չգիտեմ ոնց կնկարեինք, բայց պատմել պետք չի։ Իհարկե պետք չի։ Նույնը մյուս արվեստների մեջ է, պատմել չի։ Ներկայացնելա։ Այո, ներկայացնելա։ Նույնը Դոն Կիխոտ բալետը տեսել եք մենք ուսի, այնտեղ Դոն Կիխոտի կերպարը կա, բայց դա չի պարում։ Ուղղակի բայց լավ են ստեղծել այդ կերպարին, քայլում է, բաները ռեվերանսներ է անում, ինչ որ բան զուտ, պատմություն չկա, ամբողջը պար է, հրճվանք է։ Ձեր հայրը եղել է նկարիչ, բայց ուսուցիչը ձեր առաջին ո՞ւմ եք համարում։ Իհարկե հոր ես, բայց ռեալ իմաստով իմ առաջին ուսուցիչը Հովհաննես Համբարձումյանն էր, Վանիկ էինք ասում, ուսումնարանի առաջին կուրսից 15 տարեկան ժամանակվանից 2 տարի ու կես դասավանդեց ու մահացավ, ինքը ինձ, ոչ միայն ինձ, մեր ամբողջ կուրսին ճիշտ ուղու վրա դրեց։ Հետո երրորդ կուրսում արդեն Ցոլակ Ազիզյաններ իմ տոհմի հետ, ուղղակի ազգանունն է նույնը, բայց նա էլ այլ բան մտցրեց, նա մտցրեց պարտաճանաչություն, խստություն, ռեժիմ, ոչ վատ հասկաց, ճիշտ, դա էլ էր պետք ինձ։ Ինձ դաս, չի դասավանդել, բայց հարևանս է եղել, հանճարեղ նկարիչ էր, շատ բարձր էլի երիտասարդ, Քամալյան Մկրտիչը, նոր լեզու ուներ, նոր ասելիք ուներ, երկար չապրեց, ինքնել էր իմ դասատուներից, այսպես ասեմ, չի դասավանդեից, բայց միշտ գալիս էր մեր տուն, ասում էր, այսպես կանես, այնպես կանես։ Պարոն Ազիզյան, լինել գեղանկարիչ դա միանշանակ, աստծո պարգև է մարդուն, աստծո կողմից տված շնորհք է, բայց նաև ինչ որտեղ մարդու համար տխուր է, տխրություն է լինել գեղանկարիչ, ինչու, որովհետև դիցուկ ես նկարը, գիշերային զբոսանք, այս պատին կախված է, մենք երկուսով նայում ենք, հաճույք ենք ստանում, հիմա ինչու է մեղավոր, ասենք, Փարիզում ապրող մարդը, որ զրկված է այս նկարը դիտելու հաճույքից, այսինքն նկարը մի օրինակից է, էլի, աշխարհում եք սփռել հնարավոր չի, և նկարիչը շատ քիչ հնարավորություն ունի հայտնի դառնալու առումով, դա ձեզ չի տխրեցնում։ Ինչու։ Հասկանում եմ ձեզ,
Մահից հետո կպտտվի երևի, ոչ միայն իմ մասին, այլ ընդհանրապես։ Խեղճ Վան Գոգը հանճարեղ մարդ է։ Մի նկար չվաճառեց, հիմա միլիոներով եմ վաճառում։ Գժվել կարելի է, չէ։ Հա։ Եվ վերջապես ես շատ եմ ասեմ, մի քանի անգամ հերոստացույցով էլ, ուղղակի ապշում եմ մի բանի վրա, Միքելանջելոյի ժամանակները վերածննդի, Միքելանջելոյի նման հանճարեղ մարդը մահանում է Հռոմում, թաղում են այնտեղ, բայց նույն գիշերը չեմ հիշում, որ Մեդիչին է լինում Ֆլորենցիայում, Լորենցոն թե չեմ հիշում, Մեդիչին կազմակերպում ասում է, ոնց թե, Ֆլորենտացի Միքելանջելոն Հռոմում, նույն գիշերը գողանում են, ուղղակի գողանում են դիակը, բերում են Ֆլորենցիայում Սանտա Կրոչե եկեղեցում են թաղում, հետո էլ այդտեղ թաղում են նաև Գալիլեին եկեղեցու մեջ. Դե ես հասկանում եմ ձեզ, բայց… Միքելանջելոն էլ ուզում եմ ասեմ, վայելեց ինքը իր մեծությունը, բայց հիմա ավելի է մեծացել, չէ։ Իսկ եթե մարդը, արվեստագետը, այ, մենք հույսով ապրում ենք, որ մեր մահից հետո սենց կլինի, իսկ եթե չլինի… Չեմ մտածում… Չեք ափսոսում էլ… Չեմ ափսոսում, գիտեք, ես չեմ մտածում, որ իմ նկարները մահից հետո, ես պատմական փաստն եմ ասում, որ շատ դեպքեր կան… Չի լինի, չի լինի, իմ զավակներին, թորնիկներիս եմ մնում, թող իրենք տարածեն, ռեկլամեն կամ այսպես… Մի անգամ Լևոն Խեչոյանի հետ զրուցում էինք, հարցրի Լևոն, եթե մեր մահից հետո մոռացության մատնվենք, ասեց, դրա համար ինչի ես տխրում, ժողովուրդը կուզենա մեզ կհիշի, չի ուզում, նա եթե պետք չէ, ուրեմն չի հիշի, ինչ է եղել, դու քո անելիքը արա։ Հիշվողը կհիշվի։ Հա, հիմա դուք փաստորեն ձեր անելիքը անում եք, հեչ չմտածելով, որ հետո ինչ կլինի։ Երբեք չեմ մտածել։ Փաստորեն այս նկարների միջոցով այն ամեն ինչ, այն ջերմությունը, որ փոխանցում եք մարդկանց, այդքանն էլ բավարարում ես։ Ինձ թվում է, Շեքսպիրը մտածել է, որ լավ զգա։ Ինչև այսօր հանճարեղ է մնացել։ Այո, այո, այո։ Որ մեկին, մեր հայ մեծ գրողները, Շիրազը, այո, մյուսը, մյուսը։ Բայց դե Շիրազը, մյուսները մի քիչ իրանց կենդանության օրոք… Զգացի, հա, ես մեխանիկորեն մի անգամից արագ ուզեցա ասեմ, շատերն են եղել այդպես, Նաիրի Զարյանին չեն հիշում, որտեվ այտենց պտի լիներ երևի, որ ինձ լրիվ տուրք տվեց ուրիշ բաներ, բոլշևիկյան, այսպես ասեմ։ Նաիրի Զարյանի պարագա մի քիչ ես կապում եմ Չարենցի հետ, ըստ երևույթին Նաիրի Զարյանի հարյուրամյակը նույնիսկ նշվեց պես շատ համեստ վիճակում, պատճառը ես տեսնում եմ նրա արարքները Բակունցի և Չարենցի նկատմամբ։ Այո, Բակունցի նման հանճարեղ մարդը ոնց թե, ոնց թե, առաջին մեր ամենամեծերից մեկն է։ Բակունցի և Չարենցի հետ կապված։ Իրա պարզությամբ, անարատությամբ, դու Չարենցն էլ ունի բոլշևիկյան բաներ, բայց դրա կապ չունի, ինքը հանճարեղ մարդ է, չէ՞։ Հա, դե Լենինն է։ Դրան չի էլ եղում, մենք տեսնում ենք իր հանճարը։ Այո, այո։ Դե յուրաքանչյուր մարդ ապրում է այնպես, ինչպես ինքն է կարողանում ապրել երևի թե, թողնելով այն հետագիծը, որը արտացոլում է իր ապրած կյանքը։ Դե հետագայում էլ մարդիկ նայում են, էլ է խոշորացույցով, որքանով է ճիշտ ապրել ես մարդը։ Ամեն դեպքում դուք գտնում եք, որ այն կյանքը, որով դուք ապրել եք, ճիշտ է։ Իհարկե։ Եվ աշխարից գոհ եք ու բավարարված։ Գոհ եմ, ես կուզենամ իհարկե ինչ-որ բաներ, շատ մեծ-մեծ բաներ, բայց կարևոր, ես կուզենամ, որ իմ Հայաստան երկիրը նախկինի պես մեծ լինի տարածքով, վախենալու բան չի, մեծ լինի, մենք ունենք դեռ հարցեր ունենք, որը միգուցե մենք չտեսնենք, բայց ես համոզված եմ, որ մասիս սարել պետք է բարձանա մեր ժողովուրդը։ Ես կարող եմ մտածել, որ ձեր չիրականացած երազանքներից մեկը հենց դա է, որ մասիս սարը մեր է չի։ Այնտեղ մի նկար ունեմ մեր դիմացը, ես վերնագիրն էլ դրել եմ, մի քիչ պոետիկ վերնագիրը, Սև-Սև ամպեր հրացեք, Մասիսին ճամփա տարեք։ Առաջիկայում որևէ տեղ մտադիրեք էլի ցուցանձ բացել։ Դեռ չգիտեմ, դեռ տեսնեմ, չեք որոշի, չեմ որոշի, տեսնեմ։ Իսկ
նոր գործի վրա հիմա։ Սասունցի Դավիթի սերիաներն են։ Սերիաներ։ Այս մեկը ավարտել են կենտրոնականը, այդ կռիվը Մելիքի հետ։ Հիմա մյուսներն եմ, էսկիզներ ունեմ արդեն մի քանի, կամաց-կամաց ուզում եմ մի կոմպլեքս դառնա, էլի այդպես, կամ երանկար, կամ հինգ նկար, այդպես։ Շատ հաճելի էր զրուցելը, բավականին լավ դրական լիցքեր ստացա և հուսով եմ հեռուստադիտողը նույնպես բավականություն կստանալ էր այս զրույցից։ Ինձ նույնպես շատ հաճելի էր, որովհետև դուք էլ շատ պրոֆեսիոնալ էիք մոտենում հարցին և ինձ հաճելի էր պատասխանել ձեր հարցերին, ձեր տված հարցերին, նույնպես շնորհակալ եմ ձեզնից, որ հաճախեցիք, եկաք։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես չէի կարող չգալ, որովհետև իսկապես բավականություն կա, անկեղծություն կա այս նկարների մեջ, իսկ մարդը ինչու պիտի հրաժարվի այդ լավ բաներից։ Շնորհակալություն, շնորհակալ։ Շնորհակալ։ Այսքանը սիրելի հեռուստատեսողներ, դուք դեռ ունեք հնարավորություն այցելելու ցուցահանդեսին, իսկ ես ձեզ բարի գիշեր եմ աղթում, մի շնորհ հանդիպում։